Ներ այս պահին կզրուցենք սահմանադրագետ Վարդան Պողոսյանի հետ։ Պարոն Պողոսյան, որն է այս ձերբակալության իրավական հիմքը ըստ ձեզ, ներնշվում է, որ խափանմիջոցի պայման է խախտվել, կա արդյոք իրավական հիմք, թե իրավական փաթեթավորումն ուղղակի փորձը քաղաքական խնդիրը քողարկելու։ Ակնհայտ է, որ սա քաղաքական հետապնդման գործընթացի մի բաղադրատար է, իրավական փաթեթավորումները կարող են տարբեր լինել եւ իրավականը վաղուց արդեն մեր երկրում որևէ դեր չի խաղում։ Դեռ հայտնի էլ չի, թե ինչ պայման է խախտվել։ Այսինքն քրեական դատավարության օրենսգիրքը նախատեսում է նման հնարավորություն, որ եթե խափանման միջոցի պարագայում, եթե տեղի ունենում որևէ պայմանի խախտում, ապա իրավունք կա անձին ձերբակալել եւ միաժամանակ դիմել դատարան, որպեսզի կալանավորման որոշում կայացվի, բայց մինչ այս պահը դեռ հայտնի չէ, թե որն է այդ հիմքը, այսինքն ինչ պայման է խախտել Արմեն Աշոտյանը, որը առիթ է տվել քննչական կոմիտեին այս գործողությունը ձեռնարկելու համար, բայց նորից կրկնեմ, որ իրավական փաթեթավորումները ընդհանրապես մեր երկրում արդեն որևէ դեր չեն խաղում, ցանկացած առիթ իշխանությունը կարող է օգտագործել եւ օգտագործում է, որպիսի իրենց անհաճո մարդկանց ձայնը լրացնի։ Իսկ Աշոտյանի գործունեությունը հատկապես վերջին ժամանակներում բոլոր այն բացահայտումները, վերլուծությունները, որոնք անում էր մասնավորապես կապված Փաշինյանի դավաճանական գործողությունների հետ, Հայաստանի շահերի ոտնահարման, Արցախի հանձնման հետ կապված, բնականաբար ես ենթադրում եմ, կամ այսպես ասենք, համոզված եմ, որ դա քաղաքական հետապնդման հերթական փուլն է լրացնելու Աշոտյանին։ Հետևաբար նաև պետք չի ակնկալել իրավական հանգուցալուծում այս գործով։ Ես չեմ ակնկալում ոչ այս գործով, ոչ այլ գործերով, որովհետև ես տեսնում եմ, որ մեր երկրում սահմանադրական կարգը վաղուց արդեն խարխլված, քանդված է, եւ մենք գործ ունենք մի իշխանության հետ, որը դավաճանական է եւ որի միակ նպատակն է հայկական շահերը ոտնահարելու գնով պահպանել սեփական իշխանությունը։ Ինչու ըստ ձեզ միջազգային կառույցների, այդ թվում իրավական կառույցները, համարժեք չեն արձագանքում, այդ կառույցների կողմից չի լինում ինչ-որ համարժեք արձագանք այստեղ տեղի ունեցող հակաիրավական գործընթացներ։ Ես որևէ ակնկալիք այդ կազմակերպությունների կողմից չունեմ, այդ կազմակերպությունների բացարձակ մեծամասնությունը կառավարական կազմակերպություններ են, որոնք որ հավաքական արևմուտքի շահերն են արտահայտում, հավաքական արևմուտքին ձեռնտու է այն քաղաքական արտաքին քաղաքական ուղեգիծը, որը որ որդեգրել է Փաշինյանը, հետևաբար իրենք Փաշինյանին նման իրենց համար մանր հարցերով որևէ ձևով խոչընդոտ չեն կարող հանդիսանալ։ Թշնամին Հայաստանի տարածքում փաստացի սահմանագծում է իրականացվում, բարբերաբար սադրանքներ նաև, այս առումով ինչ կարող եք ասել, հա՞։ Իրականում այդ գործընթացը վաղուց է սկսվել, դեռևս 2020 թվականի դեկտեմբերից, երբ որ Փաշինյանը խախտելով արդեն իսկ նոյեմբերի 9-ի կապիտուլյանտական բնույթ ունեցող համաձայնագիրը զորքերը դուրս բերելու հրաման տվեց Բատլիի եւ Զանգելանի շրջաններից, որից հետո արդեն ադրբեջանական զորքերը հայտնվեցին Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում, խոսքը Ղափան Գորիս, Ղափան Ճակատեն ճանապարհի մասին է, դրանք հայկական սուվերեն տարածքներ են մեր օրենսդրության համապատասխան, եւ այդ կապիտուլյանտական քաղաքականությունը մինչեւ հիմա շարունակվում է, եւ հիմա ասել, որ իրավական գործընթաց է կամ բանակցային գործընթաց է սահմանազատման վերաբերյալ, դա առնվազն պատրանք է ստեղծում, որ կան բանակցություններ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, իրականում մինչեւ հիմա այդ հանձնաժողովը դելիմիտացիայի որևէ գործողություն չի կատարել հստակեցնելու համար առնվազն այն հիմքը, որի
արկայության պայմաններում հնարավոր է այդ գործընթացը իրականացնել սահմանազատման։ Ադրբեջանն ասում է, որ իր համար միայն արդարության սկզբունքն է գործում, մենք գիտենք, թե Ադրբեջանի համար արդարության սկզբունքը որն է, եւ եթե քո դիմացը չկա ուժ, չկա կամք, վճռականություն քո տարածքը պահպանելու, բնականաբար Ադրբեջանը հենց այդպես էլ վարվել է եւ շարունակելու է վարվել։ Էրդողանը եւ Ալիևը խոսում են Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ եւ իրենց խոսքից ստեղության հասկանում ենք, որ Հայաստանը դեմ չէ, դեմ է միայն Իրանը, իսկ Իրանի հետ կարող են ինչ-որ փուլում համաձայնության գալ, հաշվի առնելով մուսուլմանական ստեղության գործոնը։ Հիմա սահմանադրությունը ո՞նց ուզում են այս իշխանությունները, ստեղության ոտնահարում են։ Այո, ես հենց դրանից էլ սկսեցի, ես ասացի, որ մեր երկրում սահմանադրական կարգը արդեն վաղուց վերացվել է։ 20 թվականի ամռանից սկսած, երբ որ հակասահմանադրական ճանապարհով սահմանադրությունը փոփոխվեց, սահմանական դատարանը կազմակերպվեց եւ այդ դատարանը դարձավ գերպանային դատարան, այդ բոլոր պրոցեսները գնալով խորացան եւ այդ առումով օրինականության որևէ նշույլ մեր երկրում չի մնացել եւ բոլորովին էլ պատահական չի, որ քանդելով սահմանադրական դատարանը, սկսելով դրանից, Փաշինյանը իր արտաքին քաղաքական ուղեկիցը տարավ այն ուղեկիցով, որը որ մենք հիմա տեսնում ենք, որովհետև սահմանական դատարանը մեծ անելիք ուներ այս ամբողջ գործընթացներում, սկսած Հայաստանի սուվերեն տարածքը հանձնելու գործընթացից, վերջացրած Արցախը Ադրբեջանի տարածք ճանաչելու իր հայտարարություններով, սահմանադրական դատարանն այդտեղ անելիքներ ուներ։ Եթե դատախազություն ունենայինք, այսինքն եթե իրապես դատախազություն, եթե մենք ունենայինք իրավապահ մարմիններ, եթե մենք դրա համար պետք էր, որ սահմանադրական կարգը գործեր, դատախազությունը լիներ անկախ, սահմանության մեջ չի գրված, որ դատախազը ենթարկվում է կառավարության ղեկավարին, որ ինչպես գլխավոր դատախազուհիներ ասում, ինքը զեկույցներ է ներկայացնում Փաշինյանին, դա արդեն հակասահմանադրական է նման հայտարարությունը։ Ինքը ընդունում է, որ ինքը ըստ էության իր լիազորությունները չարաշահել է եւ դատախազության անկախության այդ կարևորագույն երաշխիքը, որի արկայության պայմաններում է միայն հնարավոր, որպիսի քնչական կոմիտեն լինի իր սահմանների մեջ, սահմանադրորեն գծված, օրենսդրորեն գրված մնացած մարմինները, եթե դա չկա, ինչի մասն ենք մենք խոսում։ Հիմա որտեղ կլիներ Փաշինյանը։ Ես կարծում եմ, որ վաղուց ինքը կլիներ մեկուսարանում։ Այս պահին Հայաստանի Հանրապետական կուսակցության փոխ